Bonsoir. Je vous souhaite la bienvenue à notre dîner annuel. Espérons passer une très bonne soirée ensemble. Signalons que le dîner de ce soir a été minutieusement préparé par les élèves du Collège technique et vous allez être servis également par les étudiants en hôtellerie. Amin abadiv okevorder, arhi abadiv, kerharkeli, kerabadiv, arjanabadiv hayrer, mezarkov arontespan, mezark diarvaruj nergizyan, nakhaka haysorvan havakuytin, arkarjan nakhkin nakharar, burchamudi ev anjari khakhabetner, burchamudi khakhabetner gmiyana mezina, Մեսրոպյան վարժարանի սիրելի եւ անգերց բարեկամներ։ Բարի եկացեք Մեսրոպյան վարժարանի յուրահատուկ եւ ընդանեկան ճաշկերույթին։ Առաջին հերթին հատուկ շնորհակալություն կհայտնեմ ամենաբադիվ հոգևոր ծիրոջ, որ ընդառաջեց մեր հրավերին եւ իր ներկայությամբ պատվեց մեզ մեր յուրաքանչյուրին։ Հատուկ շնորհակալություն նաև մեր վարժարանի անգերց, հավատարիմ եւ մնայուն բարեկամին Վարուժ Ներգիզյանին, որ մշտապես նեցուկ է վարժարանին, բարոյապես եւ նյութապես աջակից է վարժարանի գործունեության։ Մեսրոպյան վարժարանը շնորհիվ իր բարերարներուն, շնորհիվ ծեր զորակցության կգոյադևե հոսանքներուն թեմ անդիման եւ ոչ միայն կգոյադևե այլ գարելի սահմաններում մեջ վերել կարցանակրել։ Ձեր ներկայությունն ու մասնակցությունը գաբացուցե, որ ձեր հոգադար մոտեցումը պիտի շարունակվի, որ հավելյալ թափ պիտի դա մեր ծրագիրներում եւ գործունեություններում։ Ամենստորեն գարելի հաստատել, որ սկյուրքյան իրականության մեջ մեր հաստատությունը լավագույն դպրոցներեն մեկն է։ Ձեզ մեր յուրաքանչյուրին վարժարանը, որ կգտնվի իր հիմնադրության 75-ամյակի սեմին։ Վերջապես կհուսամ, որ Մեսրոպյանի մանկաբարձի փագի մեջ այփեն օֆե մեսրոպյանական այս յուրահատուկ ընտրիկը ձեզ մեր յուրաքանչյուրին հատուկ հաճույք եւ քահունակություն կպատճառի։ Béatitude, Excellence, c'est difficile de continuer le discours après Grégoire Calouste. Il a tellement bien dit les choses que la seule chose que je souhaite, c'est que cette soirée soit porteuse des objectifs. On ne sait pas l'objectif d'ailleurs. Il y a un montant en tête ou... Ok. Donc je vous demande d'être très généreux et nous essaierons de faire la même chose. Bonsoir. Thank you.
Paresiragan Ntrikin Avardin, Shnoragalutyun Tser Ojantagutyan Yev Gortzaktsutyan. Kusam lav Zhamanagantsutsik.